Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի այն ջոկատում նշեցին մասնագիտական տոնը, սահմանապահի օրը։ Հանդիսավոր արարողությունը մեկնարկեց Հայաստանի Հանրապետության օրներգի հնչյուններով։ Գազմավորման 32-րդ տարեդարձի կապակցությամբ ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գնդապետ Էդգար Հունանյանն իր շնորհավորական խոսքն ուղղեց սահմանապահ զորքերի զինծառայողներին եւ շնորհակալություն հայտնեց նրանց անձնվեր ծառայության եւ հայրենիքին անմնացորդ նվիրվածության համար։ Բոլոր ժամանակներում սահմանին ծառայելը եղել է պետական հատուկ նշանակության խնդիր։ Այսօր էլ սահմանապահ զորքերը շարունակում են մնալ Հայաստանի Հանրապետության պետականության հուսալի պաշտպանության, երկրի անվտանգության և նրա սահմանների ամբողջականության ապահովման երաշխավորը։ Ներկայիս դժվարին և պատասխանատու ժամանակահատվածում, երբ փաստացի ավելացել է պետական սահմանի ձգվածությունը, փոխվել են մեր երկրին ուղղված սպառնալիքների բնույթը, անվտանգային իրավիճակն ու ծառայության իրականացման պայմանները, բայց ինչպես նախկինում, ներկայում ևս առաջնային են մնում հայրենիքի հանդեպ պարտքի զգացումը, հավատարիմ լինելու ավանդույթը և սահմանապահ զորքերի նվիրվածությունը։ Սահմանապահ զորքերի ծառայությունը մշտապես գտնվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի և ազգային անվտանգության ծառայության ղեկավարության ուշադրության կենտրոնում, որի վառապացույցն է զորքերի կադրային համալրումը, ուսուցումն ու վերապատրաստումը, ինչպես նաև նյութատեխնիկական միջոցների շարունակական վերազինումը։ Հանդիսավոր արարողության ավարտին սահմանապահ զորքերի ժամկետային զինծառայողները ցուցադրեցին զենքով շարային վարժանքներ, իսկ կինոլոգիական կենտրոնը ծառայողական շներով վարժաձևեր, պայթուցիկ սարքի և թմրանյութի հայտնաբերում, փախուստի դիմաց սահմանախախտի վնասազերծում և ձերբակալում։